Հարկես Տեր Հիսուս Քրիստոս, որ այսօր հավաքել ես մեզ, թող փառավորվի ամենասուրբ երաժշտությունը Հայրը, Որդին և Սուրբ Հոգին, ամեն։ Ես վերջերս երևի այս շաբաթվա մեջ կարդում էի եկեղեցու նյութը, Ռոմեացիների թղթից 8-րդ գլուխն էր, և Աստված սրտիս հետ մի բան խոսեց, որ կուզեի ձեզ հետ էլ զրուցել։ Նախ կարդանք այդ նյութը, որ այդ նյութից մի շատ փոքրիկ հատված, որտեղ նյութը մի քիչ շատ է, ուրեմն Ռոմեացիների 8-րդ գլուխ 14-ից 17, որովհետև ովքեր Աստծո հոգով են առաջնորդվում, նրանք են Աստծո որդիները, որովհետև դուք կապանքի հոգի չստացաք, որ նորից վախի մեջ լինեք, այլ դուք որդեգրության հոգին ստացակ, որով մենք աղաղակում ենք Աբբա Հայր։ Հոգին ինքը վկայություն է տալիս մեր հոգուն, որ մենք Աստծո որդիներ ենք, և եթե որդիներ, ապա նաև ժառանգորդներ, Աստծո ժառանգներ և Քրիստոսի ժառանգակիցներ, եթե հաղորդակից լինենք նրա չարչարանքներին, ապա նրա փառքին էլ հաղորդակից կլինենք։ Այս նյութը, որ կարդացի, Տերը սրտից մեջ դրեց, որ այսօր խոսենք աստվածաբանությունից, բայց ոչ թե հիմիկվա աստվածաբանությունից, սիստեմատիկ, որ հաստ գրքերով անցնում են աստվածաբանական դպրոցներում, և դրանցից շատերը դպրոցները ավարտելուց հետո անհավատ են դառնում, և այդ դասախոսների ահագին մի մեծ մասն էլ չի հավատում, որ Աստված կա, բայց գիտնական աստվածաբաններ են։ Այլ խոսենք եկեղեցու Սուրբ Հայրերի աստվածաբանությունից, մինչև 4-րդ, 5-րդ, նույնիսկ 6-րդ դար, այդ աստվածաբանությունից, եկեղեցու Սուրբ Հայրերի աստվածաբանությունից։ Եվ այսօրվա մեր քարոզը կոչվում է Հայրերի աստվածաբանությունը։ Աստվածաբանել, մինչև այդ դարերը, որ ասեցի ձեզ, մեր սրբերը հասկանում էին մոտենալ Աստծուն, ճանաչել Աստծուն, ձգտել Աստծուն իրա Սուրբ Երրորդության մեջ, այսօրվա բառերով ասած Սուրբ Երրորդության կոնտեքստում ճանաչել Աստծուն, սա էր աստվածաբանելը, այսինքն սա նշանակ, ոնց պետք է ճանաչեին Աստծուն, Աստծո հետ շփվելով, աղոթքանելով, այսինքն սա կենդանի շփման, Աստծո հետ խոսակցության, Աստծո հետ կյանք քայլելու կենդանի փորձառություններ, որոնք պատմում էին, և սա կոչվում էր աստվածաբանություն։ Այսինքն Աստծուն ճանաչել Սուրբ Երրորդության, որպես Սուրբ Երրորդություն, սա էր աստվածաբանությունը, և մենք հիմա կկարդանք մի հատված այդ առումով, ուրեմն Մաթեոսի ավետարանում 11-րդ գլխի 27-տան մեջ Տեր Հիսուս Քրիստոսը այսպես է ասում. «Ամեն բան ինձ է տրված իմ հորից. Ոչ ոք չի ճանաչում որդուն բացի հորից, և ոչ ոք չի ճանաչում հորը բացի որդուց, և նրանից, ում որդին կամենա հայտնել»։ Այստեղ ուզում եմ ձեր ուշադրությունը գրավեմ այս խոսքերի վրա. «Ոչ ոք չի ճանաչում որդուն բացի հորից, և ոչ ոք չի ճանաչում հորը բացի որդուց»։ Այսինքն ոչ ոք չի ճանաչում Աստծուն։ Բա ինչի մասին էր խոսքը, եթե աստվածաբանությունը ճանաչելու մասին էր խոսքը։ Այստեղ Տերը ասում է, ոչ մեկ չի ճանաչում հորը, ոչ մեկ չի ճանաչում որդուն, այսինքն ոչ մեկ չի ճանաչում Աստծուն։ Հիմա ուրեմն խոսենք այդ աստվածաբանությունից Սուրբ Երրորդության կոնտեքստով, հոր Աստծո մասին, որդի Աստծո մասին, Սուրբ Հոգու Աստծո մասին, եթե ժամանակ լինի, մի քիչ խոսենք եկեղեցու մասին, Սուրբ Հոգու տնտեսության մասին։ Ուրեմն Աստված անհասանելի է մեզ բոլորիս համար, որովհետև Աստված ստեղծիչ է, արարիչ է, մենք բոլորս և ամբողջ ինչ կա աշխարում և այս աշխարից դուրս ստեղծված են։ Տիեզերքը, տիեզերքները, արևները, լուսինները, մարդիկ, կենդանիները, նույնիսկ հրեշտակները ստեղծված են։ Միակ էակը, որ ստեղծված չի, սա Տեր Աստվածն է։ Դրա համար էության առումով, բնության առումով մենք անհասանելի ենք, անվերջ անհասանելի ենք Աստծուն որպես արարածներ, որտեղ ինքը արարիչ է, մենք արարած։
Ոչ մի ձևի հնարավոր չի պատկերացնել Աստծուն, ոչ մի ձևի հնարավոր չի ընկալել Աստծուն։ Ինչ էլ որ մենք խոսում ենք մեր մարդկային լեզվով, մեր այս ուղեղից շատ ավելի բարձր է Տեր Աստվածը։ Մենք որ ասում ենք Աստված ողորմած է, մենք սխալ ենք ասում։ Գիտեք ինչու, որտեղ մենք ասում ենք մեր մարդկային հասկացողությունով, Աստված շատ ավելի մեծ է, քան մենք պատկերացնում ենք իր ողորմությունը։ Երբ որ մենք ասում ենք Աստված բարի է, Աստված շատ ավելի բարձր է այդ մեր պատկերացումից բարության, որ մենք պատկերացում ունենք։ Եվ բարեր չկան, որպեսզի նկարագրենք Աստվածային էությունը։ Ուղղակի այդպիսի բարեր չկա։ Բայց Աստված ինքը իրան անհայտ չի թողել։ Եվ այն, ինչ որ մենք խոսում ենք Աստծո մասին, եւ ինչ որ փոխանցում են մեզ հայրերը, սա կոչվում է հայտնություն։ Աստված ինքն է հայտնում իր մասին մեզ, էլի մեր մակարդակի, մեր իմացած մակարդակի։ Հիմա տեսնենք, ինչ է հայտնել Տեր Աստվածը իր մասին մեզ բոլորիս։ Ասացինք, որ Աստված արարիչ է։ Հին ուխտը, երբ որ կարդում ենք, հենց այդպես է սկսվում, որ Աստված ստեղծեց երկինքն ու երկիրը, եւ ինչ որ դրա մեջ կա։ Բայց սա պարտադիր մի բան չէր Աստծո համար։ Աստված կարող էր նաև չստեղծել, չէ՞, կարող էր ստեղծել, թե ոչ, թե չստեղծել, այսինքն, իհարկե կարող էր, խեք վախենում, պարտադիր պիտի ստեղծեր, ուրեմն մի վախեցեք, Աստված ամեն ինչ կարող է, կարող է ստեղծել, կարող է չստեղծել, կարող է վերացնել, Աստված ամենակարող է, չէ՞, ասում ենք մենք, եւ ճիշտ ենք ասում, բայց ինչի ստեղծեց։ Այդպես ասում ենք Մորի սեղբայր, էլի ասեցի, ճիշտ է եւ սխալ։ Ում էր սիրում, հլա որ ոչինչ չկա ստեղծված։ Իրա մեջ թող սիրեր։ Հիշեք, որ Աստծո մասին մենք խոսում ենք որպես Սուրբ Երրորդություն։ Այո, այստեղ հոգեբանական գայթակղություն կա, մտածելու, որ Աստված մենակ էր, Աստված զանձրանում էր, ինչ որ մեկին պետք է ստեղծեր, որ հետը շփվեր, բան, բայց այդպես չի։ Աստված Սուրբ Երրորդություն է, եւ Աստված աբսոլյուտ է, աբսոլյուտ, հասկանում եք, ինչա, ոչ մի բանի կարիք չունի, ոչ մեկիս սիրու կարիքը չունի, ոչ մեկիս փառաբանության կարիքը չունի, հրեշտակները ստեղծեց, իրան փառաբանում են, բայց ինքը դրա կարիքը չունի։ Ուղղակի որ փառաբանում են այդ հրեշտակները, հետո մենք որ փառաբանում ենք, սա մեզ է լավ, ոչ թե Աստծուն։ Աստված ինքնաբավ է, լիությունը ամբողջական, իրան ոչինչ պետք չի։ Սա ես ասում եմ, որ մենք լավ հիշենք սա, որովհետև շատ հաճախ մարդիկ մտածում են, որ Աստծո պատվիրանը պահելով, ինչ-որ բան անելով, մենք Աստծուն, հայերեն չգիտեմ, այդ բառը ադալժենի ենք ասում, լավություն ենք անում կամ ինչ-որ, հա, զիջում ենք Աստծո, հիմա հիշենք, որ Աստծուն ոչինչ պետք չի։ Մենք որ երիտասարդների հետ ենք աշխատում, շատ հաճախ երիտասարդները մեզ ասում են, ինչ է Աստված ինձ ստեղծել, ինձ հարցրել է, որ ստեղծի։ Չեն հասկանում, որ Աստված ոչ մի հարցնելու կարիք ոչ մեկից չունի։ Աստված ինքն է որոշում, ինքնիշխան է, ինքն է որոշում, ստեղծի թե չստեղծի, կործանի թե ապրեսնի։ Ոչ մեկին, ոչ մեկ չկա, որ Աստծուն խորհուրդ տա, կամ Աստծուն ասի, ինչ ես բանը սենց արեցիր, այսպես անեիր կամ այնպես անեիր։ Այո, հետո ասում են, ապստամբություն բարձացավ Աստված, որպեսզի ապացուցի հրեշտակներին, սատանային, որպեսզի ապացուցի մարդ ծառը։ Ինչ ունի Աստված ապացուցելու ինչ-որ մեկին։ Աստված ոչինչ չունի ոչ մեկին ապացուցելու, Աստված մի վարկյանում կարող էր այդ ամբողջ հրեշտակների գունդը սատանայի գլխավորությամբ եւ այն հրեշտակներն էր, որ տեսել էին այդ ապստամբությունը, մի վարկյանում ոչնչացներ ու վերջ, նորը ստեղծեր, չէ՞, կամ մեր մեղավոր մարդկությանը չէր կարող ոչնչացներ, նորը ստեղծեր։ Չէ, ասում Մովսեսին արի Իսրայելին, ոչնչացնեմ քեզնից նոր ծերուն ստեղծեմ։ Այս մեծ որ խոսում ենք, Աստված պետք է սենց աներ, Աստված չէր կարա նենց աներ, ոչ չէր կարա։ Ինչի պետք է աներ, պետք չկա, պարտադրություն չկա, ոչ մի բան չկա, Աստված կատարյալ ազատություն է, եւ անհասանելի է, եւ անհասկանալի է, անըմբռնելի, անընկալելի է Տեր Աստված, այսի հիշենք, որպեսզի հասկանանք Աստծո ողորմության մեծությունը, ինչքան որ կարող ենք հասկանալ, որ այսպիսի Աստվածը ինքը խոնարհվեց, ինքը եկավ, եւ ինքը մեզ հետ խոսեց,
ինքը յավորթուն ուղարկեց մեզ համար, ինքը կարիք չուներ ոչ մի բանի, ինքը մեր փրկության կարիքն էլ չուներ, արո, այո, մորիս եղբայր, սիրո պատճառով արեց, ճիշտ ես ասում, որտև սիրում էր մեզ, և Սուրբ Գյուրեղ Ալեքսանդրացին, ասում է, Հիսուսը մեզ սովորեցրեց Տեր Աստծուն որպես հայր ճանաչել, և ինքը ասում է, որ հայր անունը ավելի բարձր անուն է, քան Տեր Աստված անունը, որտև ճիճունների համար էլ է Աստված այդ անունը, էլի, բանի, ստրուկների, բաների, և այսպես հրեշտակների, ում համար ասես քարերի, բանի համար Աստված է, Աստված միակ Աստվածն է, բայց երբ որ ասում ենք հայր, երբ որ Հիսուս ասում է հայր, Հիսուսի միջոցով մեր կարգավիճակը բարձրանում է, մենք բարձրանում ենք բոլորից, բարձրանում ենք նույնիսկ հրեշտակներից, հրեշտակներին ոչ մեկին չէ ասել դու ին որդին ես, չէ, բայց մեզ ասում է դուք ին որդիները և դու ստրերն եք, ուրեմն տեսնում ենք, որ Աստված ինչ որ ստեղծում է, մարդակենտրոն է ստեղծում, մարդն է ամենակարևոր ես տիեզերքի մեջ, չէ, որտև հրեշտակներն էլ ծառայում են մարդում, Պողոս Առաքյալը ասում է հրեշտակներին ստեղծեց, որպեսզի մեզ ծառայեն, ամբողջ տիեզերքը ստեղծեց, որպեսզի մարդը ղեկավարի, այս բաներն էլ չլինի, միակ արարածը, որ Աստված ստեղծեց իրան նմանությունով և պատկերով, սա մարդն է, ամբողջ տիեզերքում, ամբողջ ստեղծագործության մեջ, ուրեմն մարդը ամենակարևոր մի բանն է, ամեն տեղ, ինչպես երգեցինք, ամեն ժամ, մարդն է ամենակարևոր, և մարդուն է Տեր Աստվածը ուզում փրկի, մարդու համար արել, այդ դրախտը բանը, որ ստեղծվեց, մարդու համար էր, իրա որդուն, որ ուղարկեց, որպեսի զոհի, մարդու համար էր, կարիք չուներ Հիսուսը զոհվելու, մենք կարիքն ունեինք, կարիք չուներ Հիսուսը մեր մեղքերը իրա վրա վերցնելու, մենք կարիք ունեինք, մեր փրկության կարիքն էր, և այնպես սիրեց մարդուն Տեր Աստվածը, որ իրա միածին որդուն ուղարկեց, որպեսի ով որ նրան հավատա չկորչվի, չկորչի, այլ հավիտնական կյանք ունենա և Քրիստոսի միջոցով դառնա իրա որդին, ուրեմն որդի անունը, ասում է Սուրբ Գյուրեղ Ալեքսանդրացին, շատ ավելի բարձր անուն է, քան թե հայր անունը, ներողություն, հայր անունը, որ Հիսուսը մեզ սովորեցրեց, շատ ավելի բարձր անուն է, քան թե Աստված անունը, ամեն բան ինձ է տրված իմ հորից, ոչ ոք չի ճանաչում որդուն բացի հորից, և ոչ ոք չի ճանաչում հորը բացի որդուց, և նրանց ում որդին կամենա հայտնել, այսինքն Հիսուսը ում որ կամենում է, նրանց էլ հայտնում է ովա հայրը, և ինչա Սուրբ Երրորդությունը, և մենք կարող ենք փառք տալ Աստծուն, որ Տերը կամեցավ հայտնի, Տեր Հիսուս Քրիստոսը կամեցավ հայտնի մեզ այդ Աստծո սերը, Աստծո ողորմությունը և Աստծո հրկությունը, շատ հաճախ էլի հարցնում են մեզ, ասում են Աստված չէր կարա այսպես աներ, ինչի պտի Աստված ուրեմը թույլ տար, որ մեղք լինի, ինչի պտի Աստված թույլ տար ես, թույլ տալ է, չհասկանալով, որ Տեր Աստվածը մեզ ստեղծել է իր նմանությունով ու պատկերով, այսինքն ազատ կամքով, ամեն ինչը բացի, ամեն ինչից բացի, ազատ կամքով, ազատություն է տվել Տեր Աստվածը մեզ, Աստված կարա զորով փրկի, իհարկե կարա, բայց սա սիրո փրկություն չի լինի, եթե մեկ է դու զորով ես ամուսնանում, նա բռնանում ես իրա վրա, զորով ես տիրանում, սա բռնություն է, եթե կուզեք բռնաբարություն է, Աստված չի բռնանում մեզ, չի բռնաբարում մեր հոգին, Աստված ուզում է սիրո հարաբերությունն էլ մեր հետ ստեղծի, դրա համար մեզ ազատություն է տվել, և ես ձեզ ասեմ դժոխքի գոյությունը ծայրահեղ ազատություն է, որ մարդը կարա վերջնականապես Աստծուն մերժի, դժողքը հետա, այդ մարդիկ են գնում դժողք, և են հրեշտակները, որոնք կատարելապես մերժում են Աստծուն, այսկն Աստված թույլ է տալի նույնիսկ կատարելապես մերժենք իրան, ահա թե ինչ ազատություն է տվել, ահա դժողքի գոյությունը այդ ազատության ապացույցն է, որ մեզ տվել է Տեր Աստվածը, բայց ես հուսով ենք, որ այդ ազատությունը մենք կօգտագործենք ոչ թե դժող գնալու համար, ոչ թե Աստծուն մերժելու, այլ այդ մեծ Աստծուն մոտենալու և իրան ճանաչելու համար, և դրախտ տեղափոխվելու համար
իրա ներկայությունը վայելելու համար։ Հիմա կարդանք այդ հատվածը հռոմեացիների թղթից, որ կարդացինք, մեկ անգամ ևս ընթերցենք։ Հռոմեացիների 8-րդ գլուխներ 14-17. Որովհետև ովքեր Աստծո հոգով են առաջնորդվում, նրանք են Աստծո որդիները։ Ահա տեսնում ենք այստեղ Պողոս առաքյալը այս Սուրբ Երրորդության գլխավոր գաղափարն է տալիս, Սուրբ Երրորդության բանն է տալիս։ Նրանք են Աստծո որդիները, ովքեր Աստծո հոգով են առաջնորդվում, որովհետև դուք կապանքի հոգի չստացաք, որ նորից վախի մեջ ընկնեք, այլ դուք որդեգրության հոգին ստացաք, որով մենք աղաղակում ենք Աբբա Հայր։ Հոգին ինքը վկայություն է տալիս մեր հոգուն, որ մենք Աստծո որդիներ ենք, և եթե որդիներ, ապա ժառանգորդներ, Աստծո ժառանգներ և Քրիստոսին ժառանգակիցներ, եթե հաղորդակից լինենք նրա չարչարանքներին, ապա նրա փառքին էլ հաղորդակից կլինենք։ Տեսնում ենք այստեղ Պողոս առաքյալը խոսում է հոր մասին, խոսում է Սուրբ Հոգու մասին և խոսում է որդի Աստծո մասին։ Չէ՞, մենք այսպես մենք հավատում ենք, որ Աստված Հայր Աստվածը, որդի Աստվածը, Սուրբ Հոգի Աստվածը և այս երեքը մեկ են։ Մենք սա էլի մեր բառերով ենք օգտագործում։ Հայրերը ասում են, որ Աստծո մեջ ոչ մի այսպիսի բաներ, որ մենք խոսում ենք իրերի մասին, երկու գիրք, երեք գիրք, սրանք մարմնավոր, այսինքն ֆիզիկական, նյութական բաների մասին է խոսում։ Աստծո մեջ թիվ չկա։ Այդ որ մենք ասենք մեկ կամ ասենք երեք, այդ մեր իմացած մեկը երեքը չի։ Ինչա դա, մենք չգիտենք։ Ոչ մեկ չգիտի։ Բայց մեր հասկանալի լեզվով Տեր ասում է 3 և 1։ Մենք սա հավատով ենք ընդունում։ Բոլոր աղանդավորները, ամենամեծ աղանդավոր Արիոսից սկսած, ուզում են սա բացատրել։ Եվ սկսում են, քանի որ մարմնավոր միտք ունենք, սկսում ենք ասենք, ոնց կարա 3-ը 1 լինի, ոնց կարա 1-ը 3-ը լինի, բայց սկսում են բան անել, հաշիվ անել, որ հաշիվ չի, Աստծո մեջ հաշիվ չկա։ Աստծո մեջ նույնիսկ որակ չկա։ Հաշիվ, որակ, քանակ, այսպիսի բան չկա։ Ես սա իմ խոսքերը չեմ ասում, ես ձեզ ասեցի, չէ, ասում եմ աստվածաբանությունը հայրերի, Սուրբ Հայրերի աստվածաբանության մասին եմ խոսում, ինչ որ միայն մեզ սովորացրել է։ Շատերս չգիտենք, բայց շատերս էլ գիտենք։ Ուրեմն մենք հավատում ենք Հայր Աստծուն, հավատում ենք Որդի Աստծուն, հավատում ենք Սուրբ Հոգի Աստծուն։ Հիմա Որդի Աստվածը, նորից վերադառնանք ամենակարևոր բանին, Որդի Աստվածը, որ հավատամքի մեջ ասում եմ մարդ դարձավ, մարմնացավ, չէ, մարդացավ, ծնվեց կատարելապես, կատարյալ ձևով ծնվեց, այսինքն ինչպես բոլոր մարդիկ են ծնվում, Սուրբ Գույս Մարիամից։ Ահա այստեղ նորից ցույց է տալի, թե մարդը ինչքան բարձր արժեք ուներ Աստծո աչքին, որ Աստված չզզվեց, չգարշեց մարդ դառնալ։ Ամենաբարձր արժեքը Աստծո համար մարդն է։ Եվ Հիսուսը մարդ դարձավ։ Ինչ եմ սա ասում, սիրելիներ, կարող եք նայել իրար կողք, կարող եք ֆռալ հետ նայել, առաջև նայել, ովքեր որ դուս կգաք նայեք բոլորին, իմացեք սրանք բոլորը շատ կարևոր են Աստծո համար։ Մենք այդ կար չենք կարևորում, իհարկե։ Մենք մարդիկ ունենք, որոնց ուզում ենք ձեռներ ճարելնի սպանենք, վտարենք, անպատվենք և այլն, բայց Աստծո համար դրանք շատ մեծ արժեքներ ունեն, մանավանդ ձեր կողքի նստածները, ձեր առջևի և հետևի նստածները, սրանք ձեր քույրերը և ձեր եղբայրներն են, համապատասխան վերաբերմունքն է պետք եկեղեցու մեջ լինի, ինչպես որ Աստված է ուզում, որ մենք վերաբերվենք իրար, այդպես պիտի լինի, ինչպես որ Աստված է վերաբերվում մեզ, ոչինչ չխնայեց մեզ համար, նույնիսկ իրա սիրելի միակ որդուն չխնայեց մեզ համար։ Եթե կարող ենք, եկեք ընկալենք ինչ է մեր արժեքը Աստծո առջև։ Հիմա կասեք, մենք մեղավոր ենք, վատ բաներ արեցինք, Աստծո խոսքն էլ ասում, մարդիկ իրենց բարձության վրա չմնացին, մեղք գործեցին, անբանանասումների նմանվեցին, այո, այո, դա այդպես է, իհարկե, իհարկե, բայց ես մենք պետք է հասկանանք, թե ինչքան ենք հեռացել մենք այն երազանքից, այսպես ասած, որ Աստված ունի մեր հանդեպ։ Մենք պետք է նայենք Հիսուսին, արդյոք մենք համապատասխանում ենք
որտեղ Հիսուսը այդ կատարյալ մարդն էր, որի նմանությունով էլ Տերը ստեղծել է մեզ բոլորիս։ Իշկանով ենք մենք հեռու եւ խոնարենք, խոնարվենք, հասկանանք, որ շատ հեռու ենք։ Թե չէ մենք մի երկու բան նա իրար հետ համեմատվելով բան ասում ենք, «Ա, մեզնից չկա, մենք ամենալավն ենք», բան։ Դուք լսել եք հայազգը, հայազգի ներկայացուցիչները ոնց են խոսում իրանք իրանց մասին, իրանց երեխաների մասին, բան։ Անհնարին մի բան է, բոլորի երեխաները հանճարներ են, եթե մաթեմատիկա են սովորում, առնվազն Նյուտոն են, եթե երաժշտություն են սովորում, առնվազն Մոցարտ են, հաստատ, բոլորը այդպես են խոսում, ես բոլորը ասելով մեծամասնությունն էլ իհարկե, սա մի ցավալի բան է, մենք շատ հպարտ եւ լկտի ժողովուրդ ենք եւ ամբարտավան, մենք պետք է մեղագանք, մենք պետք է համեմատենք մեզ Հիսուսի հետ, արդյոք մենք համապատասխանում ենք Աստծո որդի կոչմանը, եթե ոչ, պետք է մեղագանք, լացենք, բայց մեր արժեքը դրանով չի ընկնում։ Այս ճամբարների ժամանակ մի հատ անգլիացի երեկը բացատրում էր բան երեխեքին, ինչ արժեքը, հանեց գրպանից $100 անց էր, ինչ էր, ասես ճմրտեց, բան արեց, գցեց գետին, կայնեց վրեն, ճմրտեց, բան ասեց, ու հանեց հենց համ, այս արժեքը ընկավ, $100-ը մնաց $100, չէ, հա, կեղտոտվեց, ճղվեց, ճղեցել կարծեմ, բայց իրանք չեն վախենում, տանում են իրանց բանկերը, փոխում են, էլի, ճղեցել, բան ասեց, ու ասեց, բայց սա մեկը ասեց, $100-ը, իսկ արժեքը մնաց արժեք, $10 չդառավ, $5 չդառավ, այսինքն, մենք ահա այսպես եւ բացատրեց այդ երեխեքին, որ շատ լավ օրինակ էր, որ ահա մենք էլ այսպես ընկել ենք ցեխերի մեջ, պատրվել ենք, ճիսի մեղքեր ենք գործել, այլասերվել ենք, բան, բայց մեր արժեքը դրանից չի կորել Աստծո աշխին, Աստված մեղավորների համար է եկել, ասում է առողջներին բժիշկ պետք չի, Հիսուսը, ես եկա, որպեսզի մեղավորին փրկեմ, չէ, ահա, երբ որ առաքյալները ասում էին, արի կարակ իջացնենք, վառենք սրանց, բան, ինչ ասեց Հիսուսը, ասես դուք չգիտեք ինչ հոգի է ձեր մեջ, մարդու որդին չի եկել որպեսի կործանի, մարդու որդին եկել է որպեսի փնտրի եւ գտնի, սա է Աստծո հոգին, որ մեր մեջ պետք է լինի, երբ որ մենք երազում ենք ինչ-որ մեկին վառել, ոչնչացնել, բան, Հիսուսը հարց է տալի մեզ, կամ բան անում ես, վախացնում ասում, դուք չգիտեք ինչ հոգի է ձեր մեջ, մենք իրոք չգիտենք, մենք այսպես նախանձախնդրության անունով, չգիտեմ ինչի անունով, մեր ատելությունները, մեր սատանայի հոգին բան ենք անում, մտածելով, որ Սուրբ Հոգին ունենք, ասում է Պետրոս, Պետրոս, սատանան շատ փնտրեց քեզ կործանելու, մաղելու, բայց ես ասում է հորը աղաչեցի, որ քեզ պահի, հետո դու էլ որ դարձի գաս քո եղբայրներին հաստատես, այդ հոգին է, որ ուզում ենք մաղենք, ցրենք, ճամփենք գրողի ծոցերը, մենք չգիտենք ինչ հոգի է մեր մեջ, մարդու որդին չեկա որպեսի կործանի, այլ եկա որպեսի փրկի, նույն հոգին խնդրենք որպեսի մեր մեջ լինի, սա ես չեմ ասում, սա ասում է Պողոս Առաքյալը, տեսեք ինչ ասում, որովհետև ովքեր Աստծո հոգով են առաջնորդվում, նրանք են Աստծո որդիները, պարզ է, չէ, շատ պարզ է, որովհետև դուք կապանքի հոգի չստացաք, որ նորից վախի մեջ լինեք, այլ դուք որդեգրության հոգին ստացաք, որով մենք աղաղակում ենք Աբբա Հայր, մենք որդեգրվել ենք, եւ այդ Աստվածը, որ ամենասկզբում ասեցի անհասանելի է, անպարագրելի է, աննկարագրելի է, ես իմիջ, մեր հայրն է դարձել, մեր հայրն է դարձել, հոգին ինքը վկայություն է տալիս մեր հոգուն, որ մենք Աստծո որդիներ ենք, մեր ճամբարում մի հատ այդ սպիտակի մի տարի սպիտակի համար ճամբար արեցինք, ճիշտ են, երեխեքն էին, արդեն 17-18-19 տարեկան էին դարձել, 20 տարեկան, երկրաշարժից հետո, 88 թվի, եւ մեջը լիքը որբեր կային, եւ սրանց սրտի մեջ անթատ պրոբլեմ կար, որ իրանք հարց չունեն, մարդ չունեն, այսպես եւ այլն եւ այլն, եւ շատ էին մխիթարվում, գիտեք, որ հասկանում էին, որ իրանց այդ հայրը, մայրը շատ կարեւոր է, բայց ժամանակավոր են, պետք է մեռնեն, բան, Աստված ինքն է ուզում հայր դառնա, ինքն է ուզում ծնող դառնա, եւ այս խոսքերը մխիթարում էր իրանց, ուրիշ ոչ մի բան չես կարա մխիթարել, այս երեխան օրորոցում, ասում է, այս օրորոցում էի, երբ որ երկրաշարժ եղավ, հիմա մեծացել է, ջահել աղջիկ է, հարց չունի, մարդ չունի, դեռ չէ, նեղություններ եւ այլն, որբերեխ են, ինչը, ասում ենք, երկնքի Աստվածն է քո հայրը, բալես, մարդիկ մխիթարվում էին, լացում էին, ապաշխարում էին, ուզում էին որդեգրվել, ահա երկնքի Աստվածն է մեր հայրը, բայց հայրն է, եթե մենք Աստծո հոգիով ենք շարժվում, այսպիսիններն են Աստծո որդիները, եւ Աստված ինքը, հոգին ինքը վկայություն է տալիս մեր հոգուն, որ մենք Աստծո որդիներ ենք,
Եվ եթե որդիներ, ապա ժառանգորդներ, Աստծո ժառանգորդներ եւ Քրիստոսի ժառանգակիցներ։ Եթե հաղորդակից լինենք նրա չարչարանքներին, ապա նրա փառքին էլ հաղորդակից կլինենք։ Դրա համար եկեղեցին մկրտում է Սուրբ Երրորդության անունով, որպեսզի մարդը, որ գալիս է, ուրեմն մեռնում է Քրիստոսի հետ այդ մկրտության ժամանակ եւ հարություն առնում Քրիստոսի հետ եւ դառնում է Քրիստոսի մարմնի անդամը։ Հիմա խոսեցինք շատ կարճ իհարկե, սա անվերջանալի նյութ է, կարճ խոսեցինք Հայր Աստծուց, կարճ խոսեցինք Որդի Աստծուց, մի քիչ էլ խոսանք Սուրբ Հոգի Աստծուց։ Որպեսզի աստվածաբանությունը հայրերի մի քիչ ավարտուն տեսքի բերենք, ուրեմն հա, Հովանեսի ավետարանում 20-րդ գլխում 21-23-ում Տեր Հիսուսը այսպես է ասում եւ անում. Հիսուսը Հիսուսը նորից նրանց ասաց. «Խաղաղություն ձեզ, ինչպես իմ հայրը ինձ ուղարկեց, այնպես էլ ես ձեզ եմ ուղարկում»։ Եվ այս ասելով փչեց նրանց վրա եւ ասեց. «Առեք Սուրբ Հոգին»։ Ում մեղքերը դուք ներեք, ներված կլինեն նրանց, եւ ում մեղքերը դուք պահեք, կպահվեն։ Նախ եւ առաջ տեսնում ենք, որ Հիսուսը ասում է, ինչպես որ ինձ հայրը ինձ ուղարկեց, նույնպես ես եմ ձեզ ուղարկում։ Ինչպես ուղարկեց իր հայրը իրան։ Ինքեք մեղավոր աշխարհ ուղարկեց եւ որպես գառ ուղարկեց։ Հովանես ասում է, «Ահա Աստծո գառը, չէ՞»։ Ասում է, ինչ ուզեցին արեցին մարդու որդուն, ինչ ուզեցին մարդիկ։ Ինքն էլ ասում է, ձեզ ուղարկում են որպես գառներ գայլերի մեջ, չէ՞, բայց մենք վագրի տեսքով ենք գնում շատ հաճախ, այդ գայլերին հաշոտելու, բայց մենք ասում է, ես ինչպես հայրը ինձ ուղարկեց, ահա ես էլ ձեզ նույն ձև եմ ուղարկում, ուրեմն եւ Հիսուս ասում է, եթե մատաղ ճյուղին արեցին, չորերին էլ կանեն, ուրեմն Տեսնենք, ես իմ սարսափելի բաներ մի մտածեք, որ ձեզ նեղություն պատճառի մեզ բոլորից բան։ Սա նորմալ, բնական երևույթ է։ Գայների մեջ են գնում, որպես գառներ։ Եթե մենք գնում ենք ավետարանը քարոզելու, մենք պետք է այս գառի հոգիով գնանք, ոչ թե գառի մորթով, ներսից հափշտակող գայլեր, այլ գառի հոգիով, իրոք, որպեսզի Աստծո որդիներ լինենք։ Ահա այսպես ուղարկում է Տերը՝ խաղաղության հոգիով, սիրո հոգիով, փրկության հոգիով եւ այլն։ Այդպես էլ ես եմ ձեզ ուղարկում։ Եվ այս ասելով փչեց նրանց վրա եւ ասեց. «Առեք Սուրբ Հոգին, ում մեղքերը որ դուք ներեք, ներված կլինեն նրանց, եւ ում մեղքերը դուք պահեք, կպահվեն»։ Ում էր սա ասում? Առաքյալներին, այդտեղ գտնվող առաքյալներին։ Այսինքն մենք հիշում ենք նաեւ Պենտեկոստեի օրը, որ Սուրբ Հոգին իջավ, չէ՞, եւ լսրեց տունը։ Բայց տեսնում ենք, այստեղ Հիսուս ասում է, «Առեք Սուրբ Հոգին» և փչում է նրանց վրա։ Նախ եւ առաջ հիշեք, որ երբ որ Տերը մարդուն ստեղծեց, Ադամին, Ադամը անկենդան պարկած էր, կանգնած էր, չգիտեմ, մի խոսքով, երևի պարկած էր, անկենդան, չէ՞, հողանյութ, եւ կյանք չուներ, ինչ արեց, Աստված իր հոգին փչեց, չէ՞, եւ Ադամը շունչը փչեց, եւ Ադամը կենդանարար, կենդանի հոգի դարձավ։ Ահա նոր ստեղծագործություն աստեղից սկսվում, երբ որ Հիսուսը փչում է, նույն Աստվածը փչում է այդ մարդկանց վրա, եւ նոր ստեղծագործությունը նույն մարդկությունն էր, հին Ադամի մարդկությունը արդեն սպառում է իրան, սպառել էր իրան, եւ ահա նոր Ադամը եկավ, երկրորդ Ադամը Հիսուս Քրիստոսը, որը նոր կյանք է տալիս։ Մենք որ որդիներ ենք Հիսուս Քրիստոսին միացած, մենք նոր կյանք ենք ստանում, սա այս ինչպես Ադամը մեռած էր, մենք բոլորս մեռած ենք, եթե Աստծո հոգին չգա մեր մեջ, եւ մեռած ենք բան իմաստով, էլի, հոգևոր իմաստով Աստծո համար։ Այսպես է գոյությունը պաշտպանում ենք մենք։ Բայց հավիտենական կյանք չունենք, արդեն մեռած ենք, Աստված մեր մեջ չի, արդեն մեռած ենք։ Ուրեմն նախ սա էր նշանակում, երկրորդ գրված է այստեղ, ասում է, ում մեղքերը որ ներեք կներվեն, ումը որ չներեք չեն ներվի։ Այսինքն առաքյալները այս Սուրբ Հոգուց հատուկ իշխանություն էին ստանում։ Հատուկ իշխանություն։ Այս նույն առաքյալները պետք է նաև Սուրբ Հոգով լցվեին։ Ես ձեզ հիշացնեմ նաև Տիրամայրը, որ Սուրբ Հոգով լցված էր, Սուրբ Հոգով Հիսուսը հղացավ, չէ՞։ Այդ Տիրամայրն էլ էր ընդդեմ Պենտեկոստեի օրը։ Ուրեմն սա հատուկ Սուրբ Հոգու
իշխանություններ Սուրբ Հոգուց նրանք իշխանություն ստացան եկեղեցին ղեկավարելու եւ եկեղեցին հիմնադրելու։ Դրա համար Պողոս Առաքյալը ասում է, որ եկեղեցին հիմնադրված է առաքյալների եւ մարգարեների հիմքի վրա։ Չի կարա եկեղեցին առաքելական չլինի, սիրելիներ։ Եթե առաքելական եկեղեցի չի, ուրեմն եկեղեցի չի։ Եթե առաքելական դավանությունը, վարդապետությունը մերժում է, դա եկեղեցի չի, փսևդո եկեղեցի է։ Հա, անունը եկեղեցի է, բայց իրականում եկեղեցի չի։ Ահա իշխանություն տվեց առաքյալներին եկեղեցին հիմնելու, Սուրբ Հոգին տվեց, բայց սա միավորող մի բան է։ Ուրեմն այս վարդապետությունը, դավանությունը, այս աստվածաբանությունը, որի մասին մենք հիմա խոսում ենք, միավորում է որպես առաքելական զավակներ, առաքելական եկեղեցի, բայց Պենտեկոստը յոր ինչ եղավ, ասում այդ կրակը, որ եկավ, ուշադիր եթե հիշում եք, ասում բաժանվեց կրակը, ստեղ արդեն բաժանում է գնում, գիտեք ինչ բաժանում է գնում, ամեն մեկս ինչ կան, ինչ չափով Սուրբ Հոգուն համապատասխան կյանք կվարենք։ Եթե այս առաքյալները, որ այսօր իրանց հետնորդներն են, եպիսկոպոսներն են, քահանաներն են, բանդերն են, եթե նաև լսվեն Սուրբ Հոգով Պենտեկոստի, ոնց որ այսինքն սրբության, անձնական սրբության կյանք էլ վարեն, եթե այս բաները համընկնում է, դառնում են Հովհաննես Ոսկեբերան, դառնում են Բարսեղ Կեսարացի, եթե չի համընկնում, դառնում են Արիոս, Մակեդոն, Նեստոր, սրանք սաղ բաներ էին, հոգևորականներ էին, գիտեք, չէ՞, այս աղանդավորները, այս փողոցից մարդիկ չէին, էլի։ Այսինքն, եթե անձնական սրբությունը, անձնական ձգտումը, անձնական Աստծուն ճանաչելը համապատասխանում է իրանց տված իշխանության, եկեղեցին շահում է։ Եթե ոչ, ոչ, բայց ամեն մեկին, ամեն դեպքում Պենտեկոստոյերը Սուրբ Հոգին, ասում է, այդ կրակը բաժանվեց և ամեն մեկի վրա հանգեց, մենք բոլորս, որպես անհատ, կարող ենք սրբանալ ամեն օր, ամեն պահ, ամեն ժամանակ և մոտենալ Աստծուն, ճանաչել Աստծուն։ Սա է Սուրբ Հոգու գործը, եկեղեցում սրբեր, այսպես ասած, պատրաստելը, արտադրելը և եկեղեցու մեջ այս մարդկանց, ուրեմն, հիմնելը։ Շատ կուզենայի, որ եւ հա, եւ ասում տարբեր լեզուներով խոսեցին։ Այո, այդ ամեն ինչը հասկանալի է, լեզուներով խոսեցին, որ ավետարան քարոզեն, բան, բայց ամեն մեկս մեր անհատական լեզուն ունենք։ Ամեն մեկիս Աստված անհատապես է խոսում, եւ մենք էլ մեր անհատական լեզուն ունենք։ Դրա համար, երբ որ եկեղեցին միասին է, շատ լավ է։ Մեկը այսպեսի տեսանկյուն է տալիս իհարկե վարդապետության մեջ, ոչ թե դրսում վարդապետություն, այն մեկը այս մյուս տեսանկյունն է տալիս, մեկը վարդապետ է, մեկը ուսուցիչ է, մեկը մարգարե է, մեկը լավ երգագրում, մեկը լավ երգում է, մեկը լավ աղոթում է եւ այլ, ամեն մեկս մեր լեզուն ունենք Աստծուն փառաբանելու, եւ պետք է ճանաչենք Սուրբ Հոգին ինչ պաշտոն է տվել մեզ, ինչ գործ է տվել մեզ, ինչ լեզու է տվել մեզ, որ մենք փառաբանենք Աստծուն, մյուսների բաները չվերցնենք մեր վրա, որ Աստված չի տվել, Սուրբ Հոգին չի տվել։ Հիշում եք, երբ որ պրոբլեմ եղավ, Պողոս Առաքյալը Բարնաբասի հետ եկավ Երուսաղեմ, խիստ նախանձախնդիր հրեա եղբայրները, ասում էին, պետք է թլպատվեն հեթանոսները, օրենքը պահեն եւ այլն, Պողոս Առաքյալը Սուրբ Հոգով լցված մեկը լինելով, ասում էր, այսպես չի, Սուրբ Հոգին ուրիշ բան է ասում։ Եկան, խոսեցին, եկեղեցին հավաքվեց, Պետրոսը խոսեց, մնացած առաքյալները, բան, այսինքն իշխանություն էր պետք է հարցը լուծելու։ Ահա այս որ Հիսուս ասում էր, ձեզ իշխանություն եմ տալի, այդ իշխանությունը գործադրվեց եւ իրանք որոշում կայացրեցին, հիշում եք, չէ՞, որոշումը, ասին հեթանոսներիդ, ասում ենք, ոչ մի օրենք, ոչ մի բան, ուղղակի պորնոկությունից մնացեք, հետ մնացեք արյուն ուտելուց, վերջ է, խեղտված ուտելուց եւ այլն, եւ մնացածը այսպես ազատություն տվեցին, բայց ինձ ո՞նց գրեցին այս թուղթը, հիշում եք, ասում է, Սուրբ Հոգուն հաճելի է եւ մեզ, իրանք իշխանություն ունեին, բայց իրանք իրանց իշխանության վրա էլ իշխանություն կար, Սուրբ Հոգին, ասում է, հաճելի է Սուրբ Հոգուն եւ մեզ, որպեսզի դուք էս բաները անեք։ Ահա այսպես են ճշմարիտ իշխանավորները եկեղեցու մեջ գործել, նախ եւ առաջ հարցել են Սուրբ Հոգուց ինչ անեն եւ արել են։ Եվ եթե եկեղեցու մեջ այսպիսի մարդիկ են լինում, ահա Հովհաննես Ոսկեբերանը ասում է, որ եթե Հիսուսն ասում է, բանա, եկեղեցին իմ մարմինն է, չէ՞, այսօր ողոգական այդ գրքեր բան շատ կարդալուց մենք եկեղեցում մենակ մի հատված ենք, ասում ենք, որտեղ հավաքվեմ, հավաքույթ է, եկեղեցին հավաքույթ է, բան, եկեղեցում մի փոքրիկ մասն է, բայց եթե կարելի է հավաքվել նաև ուրիշ բաների համար, մենակ հավաքույթը չի, եկեղեցին բացի հավաքույթ լինելուց նաև Քրիստոսի մարմինն է, այս ամ շատ հաճախ մենք մոռանում ենք,
Եթեստեղ մարդիկ կան միլիոն հոգի հավաքվեն, որոնցից ընդամենը 3 հոգի լինեն Քրիստոսի մարմին, այդ 3 հոգին է եկեղեցի։ Մեր եկեղեցին որ լցում են ժողովուրդը, մենք էլ շատ ենք ուրախ, ես ին անձամբ շատ եմ ուրախանում, որտեղ Աստծո խոսք են լսում եւ այլն։ Բայց եթե Քրիստոսի մարմին չեն, կապ չունի։ Ուրեմն ոսկեբերանը ասում է, ոնց պետք է մարմին ընդնենք։ Նո, նախ ասացինք մկրտությունը, հետո Սուրբ Հոգով օծում են, այսինքն այն Սուրբ Հոգին, որ ստացան այդ իշխանավորները եկեղեցու եւ հավատացյալները, այսօր նույնպես գալիս է մեր վրա մկրտությունից հետո։ Առանց Սուրբ Հոգի հնարավոր չի դու Աստծո որդի լինես, կարդացիք, չէ՞։ Աստված կնքում է մեզ քահանայի ձեռքով, որ մենք Աստծո որդիներ ենք, դրա համար մեզ կնունք են անում մկրտությունից հետո։ Եվ երրորդ ամենակարևոր, ոչ թե ամենակարևոր, այլ երեքն էլ ամենակարևոր են։ Երրորդ ամենակարևոր բանը սա Սուրբ Հաղորդությունն է։ Հիմա մարդիկ հավաքվում են Հիսուսի անունով, ասում են, ինչ որ ուտում ենք, դա բան չի, մարմին ու արյուն չի։ Բա որ մարմին ու արյուն չի, դու ո՞նց ես եկեղեցի։ Բա ո՞նց ես Քրիստոսի մարմին եւ արյուն։ Ո՞նց ես Քրիստոսի մարմինը դառնում, եթե մարմինը չես ուտում։ Եթե Հիսուսը ասեց, ով որ իմ մարմինը չուտի, իմ արյունը չխմի, կյանք չունենա։ Եթե Պողոս Առաքյալը ասում է, այն բաժակը, որ մենք բարձրացնում ենք Քրիստոսի մարմինն է, Քրիստոսի արյունն է, մենք ո՞նց ենք այդտենց համարձակվել, ասում ենք, էսի բան է, սիմվոլ է, բան չի, Քրիստոսի մարմինը չի, Քրիստոսի արյունը չի։ Եթե Քրիստոսի մարմինը չի, Քրիստոսի արյունը չի, ուրեմն ձեր հավաքույթը եկեղեցի չի։ Հա, բարի ցանկությունների, բարեգործական, չգիտեմ, Աստծո խոսքը քարոզելու բանի բան է, հավաքույթ է, բայց եկեղեցի չի։ Եկեղեցին միշտ հավաքվել է Քրիստոսի այդ պատարակի շուրջը, մարմնի եւ արյան, իր ստեղծման օրից, Երբ որ հավաքվել են, ի՞նչ են արել։ Մարմինն ու արյունն են գերել, ուրիշ բանի համար չեն հավաքվել։ Այն ժամանակ ես ձեզ ասեմ, ասես քարոզներ չեն եղել։ Այն ժամանակ եկեղեցին բան ա եղել, պատպոլնի ո՞նց է, ընդհատակյա ա եղել, ո՞նց չէին կարա ասես հավաքվեին ժամերով քարոզանեին։ Շատ արագ հավաքվել են, այդ սիրո ճաշն են արել մարմինն ու արյունը։ Հետո քարոզիչը ասել ա, գողություն չանեք, լրբություն չանեք, սուտ չխոսեք, այսպես բաց, այսպես ձեզ ասում են դոկումենտներ, որ դոկումենտներ եմ կարդացել, ո՞նց ա եղել քարոզային ժամանակը։ Հռոմեացի շպիոնները գնացել են, մտել են եկեղեցի, գրել են կայսրերին, բանեին, դրանք պահպանվել են, քանի որ հռոմեացիք շատ բան ժողովուրդ են եղել, կարգ ու կանոն լրիվ պահել են։ Ընդ էլ գրած ա, ինչ ո՞նց ա անցել պատարակը, դու տենց գիտենք, բացի այդ գրածից էլ դե փոխանցվել է այդ երգ։ Հետո որ ազատություն ա եղել բան, բայց ասում ավելի մեծացել ա, ճոխացել ա եւ այլն, բայց հիմքը դա ա, այսինքն այդ բաժակի կողքը հավաքված մարդիկ, հաղորդության բաժակի մասին ա խոսքը։ Եվ այսպես կամաց-կամաց քարոզներն էլ արդեն բան են եղել, բայց այսինքն քարոզի իմաստը չէ, էլի բան իմաստը դա ա, հաղորդությունն ա։ Եվ եթե մարդը ինքը իրան զրկում ա հաղորդությունից, ինքը իրան զրկում ա Քրիստոսի մարմին լինելուց, դե չգիտեմ, փրկություն, փրկության մասին չեմ խոսում, փրկությունը դա Աստծո գործն է, Աստված գիտի ում ա փրկում, ոնց ա փրկում, բան, բայց ես եկեղեցու մասին եմ խոսում, եկեղեցի չեն, եկեղեցուց չեն այդ մարդիկ։ Եվ Հովհաննես Ոսկեբերանը ասում է, այն մարմինը եւ արյունը, որ մենք ուտում ենք, հավիտենական ա, նույն մարմինն ա, ոնց որ կերել ա Պետրոս Առաքյալը, հիմա ես որ ուտում եմ, ասում ա, նույն մարմինն ա, եւ մեզնից հետո ովքեր գալու են, ուտելու են, նույն մարմինն ա, որտեղ Աստված հավիտենական ա, նույն այդ խաչի վրա մեռած, հարություն առած մարմինն ա, տարբեր մարմիններ չեն, ասում ա, որ տեսնում եք տարբեր տեղեր պատարակ ա մատուցում, Հովհաննես Ոսկեբերանն ասում, չասեք Վարդան եղբայրը, ես ինչ ասում, իմ հետ ընդհանրապես շատ դժվար ա վիճել, որտեվ իմ հետ չեք վիճում, ես երբեք իմ բաները չեմ ասում ստեղից, այնպես խոսակցության ժամանակ ա, մտքեր ունեմ, ես էլ խելք ունեմ, բայց երբ որ քարոզում եմ, քարոզում եմ Աստծո սրբերի վարդապետությունը, կոնկրետ այսօր հայրերի աստվածաբանությունն եմ քարոզում։ Հովհաննես Ոսկեբերանը ասում ա, տարբեր տեղեր որ պատարակ ալնում, դա մի մարմին ա, մարմիններ չեն։ Դարերի ընթացքում որ բոլոր պատարակները որ եղել են, հիմա լինում են եւ պետք ա լինեն, դա մեկ մարմին ա, մեկ պատարակ ա, Քրիստոսը մի անգամ ա զոհվել, ուղղակի մեր վրա էդի անդադ ավելանում, ավելանում ա, սա էլ ա մեծ խորհուրդ, չենք հասկանում, դրա համար ասում են խորհուրդ, չէ՞, հաղորդությունը։ Ուրեմն մենք որ հաղորդվում ենք, այդ Պետրոսի կերած մարմնին, հաղորդվում ենք ներսես շնորհալու կերած մարմնին, մենք հաղորդվում ենք այդ սրբերի հետ Քրիստոսի միջոցով, եկեղեցին մենակ ստեղի հավաքույթը չի,
Եկեղեցին Քրիստոսի մարմինն է, Քրիստոսի մարմինն էլ գիտեք, երկնքում էլ Քրիստոսը մարմին ունի։ Մենք հաղորդ ենք այդ մարդկանց հետ, որոնք երկնքում են։ Նույն մարմինն է, հավիտենական մարմինը։ Մենք ուղղակի ժամանակավոր էստեղ ապրում ենք, բայց հավիտենական ենք արդեն։ Հավիտենական կյանք ունեք դուք, ոչ թե կունենաք։ Հավիտենական կյանք ունեք դուք, ասում է Աստծո խոսքը, ովքեր որ հավատացին Հիսուս Քրիստոսին։ Ուրեմն եթե մենք հասկանում ենք սա կարևորությունը, ուրեմն պետք է գնանք եկեղեցի հաղորդություն ունենք։ Մի ծայրահեղ բան ասեմ, գոնե մի անգամ, որ այդ կպնենք այդ տիեզերական եկեղեցում։ Շատ կարևոր է սա, սիրելիներ։ Ուրեմն հուսով եմ, իմ դոտ խելքով կարողացա հայրերի աստվածաբանությունը որոշ պարզեցնել և ձեզ մատուցել, թող Տերը օրհնի, հիշում ենք ով Աստված, չէ, հիշում ենք ինչ արեց Տերը մեր համար, հիշում ենք ով Հիսուս Քրիստոսը և Սուրբ Հոգին, և ովքեր ենք մենք, որպես մարդ, որպես Աստծո որդիներ և որպես Քրիստոսի մարմնի անդամներ և ժառանգակիցներ, թող փառավորվի ամենասուրբ երրորդությունը, Հայրը, Որդին, Սուրբ Հոգին, ամեն։